Ընդ գսպես այն կարմիր գիծը, որը խոր չի տրվում խախտել ոչ իշխանական, ոչ ընդդիմադիր ուժերին, քանի որ դա հղի է բավականին կանխատեսելի բացական հետևանքներով, որը օրինակը մարտի 1-ի դեպքերն էին։ Դա նշեց ոչ այնքան որոշում ընդունողների քաղաքական իմաստությունը, որքան մեզ համար քաղաքական սոցիոլոգիայի համար կարևոր է, որ նշվեց, որ կան նպատակներ, որոնք գերակա են կամ գերադասվում են իշխանության գալու ցանկությունից։ Դա համերաշխությունն ազգային, դա պետության անվտանգությունը, դա հասարակական կյանքի նորմալ գործընթացներն են։ Դա դրական հետևանքն է, որը մենք ունենք։ Հիմա եթե խոսում ենք բացականի մասին, դա արդեն երկու կողմերը ոչ սիմետրիկ հետևանքներ կրողներն են։ ԲՀԿ-ն ոնց որ թե պարակման շեմի առջև է կանգնած, քանի որ ես դա միշտ նշել եմ, ԲՀԿ-ն ունի երկու թև։ Մեկը ծառայեղ հեղափոխական թևնա, մյուսը իշխանամետ կենտրոնամետ թևնա, որը իշխանություն մասնակցում է, իշխանակում մասնակցել։ ԲՀԿ-ն հանդես եկավ ոչ այնքան պատական, քանի որ Ռափ Հովհաննեսյանի պարտությունը նախագահական ընտրություններում, երբ որ ընդդիմությունը հանդես եկավ միայն թամաշա դիտորների դերում և չաջակցեց Ռափ Հովհաննեսյանի հաղթանակին, պարզացավ, եթե ընդդիմությունը ուզում է գա իշխանության, նա պետք է միավորվի։ Միավորել ծառայեղ ՀԱԿ-ը և իշխանամետ կենտրոնամետ Հոյիդան, չեմ ասում ժառանգության մասին, ԲՀԿ-ի մասին, դա բավականին լուրջ խնդիր է։ Եվ դրանում է բացադրում, որ ԲՀԿ-ի առաջնորդի բառապաշարում կային հեղափոխական կոչեր, դա արտահերթ ընտրություններ, դա ժողովրդական ալիքի բարձրացում, ստիպել իշխանությունները հրաժարվել իշխանությունից, հետո մենք լսեցինք հակադիր դեմ կոչեր, որ մենք պատրաստում ենք ընդամենը ընտրությունների, դա միջին ընդդիմությանն էր հասցեագրված, և կան տատանվողներ, դա մոտավորապես 10% ընդդիմության, որոնք իշխանությունում են, բայց դժգոհ են, որ մենք գանք իշխանության, մենք ձեզ աշխատանքի չենք անի, ընդամենը մենք վերնախավը կարող ենք փոխել, մնացածը կգնա իր ուրեմն գործողություններից։ Հիմա ԲՀԿ-ն համագումարը ցույց կտա հաջորդ, թե որքանով Ծառուկյանը կարող այդ երկու թևերի միավորող գործոն հանդես գալ, եթե չէ նա կբաժանվի երկու մասի, և ընդդիմությունը արդեն հանդես գա 5 դեմքերով կամ 5 կողմերով, դա կլինի ՀԱԿ-ը, ժառանգությունը, ՕԵԿ-ը, Բարգավաճ Հայաստան և Հոյիդան, 5 բան, և նրանք միավորումը հետագայում հակաիշխանական պայքարի համար կլինի բավականին դժվար խնդիր, այսինքն այդ գործողություններից ՀՀԿ-ն բավականին բարեհաջող դուրս է գա, բայց քանի որ էլեկտորալ սպասումները բավականին տարբերակ են, որտեղ հանրապետականը միավորում է տարբեր խավեր, տարբեր գաղափարախոսություններ, տարբեր շահեր, երևի մի երկու ամիս պետք է, որ հանրային կարծիքը ձևավորվի այս նոր պայմաններում, հույս ունենամ, որ ես մի հատ հարցում կանեմ, կտեսեմ, որ էլեկտրոնային սպասումները ոնց են վերաբաշխվել, ասեմ, որ Ծառուկյանի ռեյտինգը հասավ 30%-ին, նա ընդամենը երբեք 15-ից ավել չի ունեցել, այսինքն ես ընդրա պայքարում նա կրկնապատկեց իր ուրեմն էլեկտորատը, բայց այն 10% ընդդիմության, որը տատանվողա, Ծառուկյանին չհավատաց, ու եթե բոլորը միավորվենք, ուսե դա իրոք կաներ 50% և ավել, բայց դա տեղի չունեցավ, ուրեմն ընդդիմությունը մնում է ընդդիմություն, պարակտված, իշխանությունը հնարավորություն ունի վերարտադրել իրեն հետագայում, լինի սահմանադրական փոփոխություն, չլինի դա երկրորդական նշանակության դերակատարությունը, այսինքն ամեն ինչ կմնա, ու հիմա առաջնորդի առանձնական վարկանիշները, որոնք տարբերում են կուսակցության վարկանիշներից, մի մասը դիտում են որպես թուլություն և ԲՀԿ-ի առաջնորդի և երկրի նախագահի, որ նրանք իրար համարելով չարիք այնուհանդերձ
ձեր մեկնեցին ու շարունակել են աշխատել։ Մի մասը գտնում է, որ դա իմաստով գործել, որտեղ ազգային շահ ավելի մեծ է, քան միջազգական հարաբերությունները, բայց հիմա կտեսնենք, թե նրանց հաշվեքշիրը վերջապես ոնց ուրեմն դասավորվի։ Եվ դրանից հետո արդեն մենք կտեսնենք, թե նախորդ նախագահական ընտրություններին և խորհրդարանական ինչպիսի դիրքեր կունենա քաղաքական դաշտը։ Մի բան ասեմ, որ փաստորեն այսօր ընդդիմությունը կորցրեց իր առաջնորդին, որը կարող էր միավորող գործոնի դեր հանդես գալ, հաջորդով կլինի իմ համար դեռ անհասկանալի է, ինչպես անհասկանալի է, թե Սերսարքսյանից հետո ով կարող է լինել հանրապետական կուսակցության նոր ղեկավարը կամ նոր դեմքը, որը կարաչադրի որպես երկրի նախագահ։ Այսինքն մենք ունենք քաղաքական դեմքերի պակաս, քանի որ մեր քաղաքական գործընթացները դեռ այնքան հասուն չեն, որ քաղաքական կարիերայի ընդգծված եղանակներ լինեն իշխանության գալու, ինչպես դա կա Ամերիկայում, կա Ֆրանսիայում, կա Իտալիայում, կամ Ռուսաստանում նորաձևավորում։ Մեզ մոտ դա չկա, դրա համար մենք ունենք առաջնորդների դեֆիցիտ, դրսից եկողները երբեք չեն ձեռբերում բավականին մեծ ներուժ, որ կարողանան դառնալ երկրի առաջնորդ, ու դրա համար մենք դա երկու կողմերի էլ բավականին լուրջ խնդիր էր։ Եթե չներ այս բախում երկու կողմերի, մենք ունենայինք գոնե երկու դեմք, որոնց կարող է ժողովուրդը վստահել, դա Բարդավաճ Հայաստանի առաջնորդն էր և ՀՀԿ-ի առաջնորդ և երկրի նախագահն են։ Այսինքն իրավիճակն այն է, որ ընդդիմությունը ավելի պարակ տվեց, հանրապետական կուսակցությունը դեռ պահպանեց իր դիրքերը։ Ուրեմն ես մի քանի անգամ ասել եմ, էլի գտնեմ, Բարգավաճ Հայաստան կուսակցություն անող կուսակցություն չի գա։ Դա ամբողջ անհետ փուչիկներ են, այդտեղ չի գա քաղապար, չի գա մարդ, չի գա որևէ աշխատանքա, դա քաղաքական կորզիչ չհանդիսացող, հասարակական կորզիչ չհանդիսացող, նույնիսկ կորձարար չհանդիսացող ինչ-որ մարդու, հա, այսպես ֆեոդալական համագարկի ստեղծած, հա, քրբանային ինչ-որ միավոր է, անհասկանալի իմ համար։ Այսինքն սկսման օրից հայտնի էր, որ դա Ռոբերտ Քոչարյանի պրոյեկտն է, և հենց Ռոբերտ Քոչարյանն է այդ ամբողջի հետևում կանգնած մարդը։ Այս վերջին ժամանակ տեղի ունեցածը դա ավելի ցայդուն ցույց տվավ, որ մեկը այդ Ձարուկյանին շատ լավ կարողացավ օգտագործել և փճացնել, հա, այսինքն մի քարով երկու թուր չխփեցին, օգտագործել, որովհետև իր խելքը այդքան չէր հասնում, որ այս խաղի մեջ էր մտնում ու անհասկնալի, որ ես այդ մարդահրավերը վերցնում եմ, ոնց ես վերցնում մարդահրավեր, և որ Հայաստանում դեռ չծնված երեխան գիտի քո մոտ այդ գուդակված փողը ինչպես է գուդակվել, չէ՞։ Այսին ամբողջ ազգապնակչության հասանելիքը համարում եք օլիգարխի մոտ հայտնվելը, դա հենց այդպես չի։ Ես իրեն կորձարարական պատմությունը լավ գիտեմ, երկու անգամ ինքս եմ առնչվել այդ ընթացքում, ես այդ Արարատ կինո կոմբինատի ձերբերման ժամանակահատվածում տեսել եմ մի ամբողջ պետական ապարատ Քոչարյան Ռոբերտով ոնց է Սպիրկայի ներդրողներին ճնշում, որ հա իրենք այսպես ասած լքեն և գնան, և այդ մարդիկ լքեցին և գնացին Հայաստանը, հիմա տուրիստալ չեն գալիս։ Արարատ կինո կոմբինատի 7 սպիրկահայ բաները սեփականադերերի ներգացուցիչն եմ հանդիսացել 4 տարի ինքս, դրա համար մանրամասն գիտեմ, Գագիկյան այդ Ծարուկյան գոչվածը ինքը իրանից ինչ է ներգայացնում ընդհանրապես։ Ուրեմն մի դեղ, որտեղ չի գա քաղապար, չի կարող լինի քաղաքական ինչ-որ միավոր։ Հայաստանում հանրապետական գուսակցությունը ևս Կարեկին Նշտեի անունը դալով հանդերձ խայդարագում է ռեսպուբլիկան և նաև Կարեկին Նշտեին, այսին ամոթ է, բայց այդպես է հիմա ընկալվում։ Աշոտ Նավասարդյանից հետո թաթարեց այդ կազմակերպությունը ինչ-որ քաղաքական միավոր լինել, դա իմ տեսակետն է բնականաբար։ Հիմա ընդդիմություն, ընդդիմադիր հորջորջել Գագիկ Ծարուկյանին, դա անհեթեթության քակատնագետն է։ Ես չեմ կարողանում հասկանալ մարդկանց, կամ իրենք ամեղսունակ են, կամ իրենց ամեղսունակի դեղ են դնում։ Մի քանի անգամ ասեցի ես, Գագիկ Ծարուկյանին մի հատ պատկերացրեք Գերմանիայում, Ֆրանսիայում, Անգլիայում, մի դեղ էլի, որտեղից գալիս եմ ես, այդ մարդը այդտեղ չի կարող ոչ մի դեղ լինել, այդ Հայաստանում է, որ ինքը էսենց խաղեր է կարողանում դալ ինչ-որ գուսակցության բետ, երկրորդ ուժ և այլն, ասեցի ես ձեզ,
Հա, գրիվը մի բանի շուրջ էր, երբ որ արդեն այդ բանը սկսվեց, շատ հանկիստ իրենք ուզում էին ընդհանրապես համագարկից, այսպես ասած, փճացնելով, էլի դուրս անել եւ վիրավորելով եւ նսեմացնելով արեցին այդ բանը, որը հարիր է այս իշխանություններին, նրանք միան այդ ցևը գիտեն, այլ իրոք քաղաքագիր ցև չգիտեն, որ կարողանան անել, բայց ես ինքս հայտարարել եմ հենց այստեղ ձեր մոտ ամիսներ առաջ, որ եթե ինքը Ծառուկյան Գագիկը իր յանքի մի ռոբեն ընտիմատիր դառնա, միան մեկ անգամ իր յանքի մեջ, այդ ընտիմատիր դառնալու մի ռոբեին հետևող առաջին ժամում ինքը բոմժ կդառնա, այսինքն իրեն գունեզրգեն մինչև վերջին բանը, իրեն շաբիկ չի մնա հագնելու, դա բոլորի գիտեն, իշխանությունը լավակույնս գիտի, այսինքն ունենալով նման իրավիճակ, այսինքն դու խով մեջտեղ կալը դրան, նշանակում է իրեն մեկը ինչ-որ թրթում է այս կայլին, ու ինքը չի հասկացավ այդ թրթված կայլը, որ մտավ այս խաղի մեջ, եւ օրեր չդվեց էլի դուրս գալը, դա էլ ցույց է տալիս, որ ինչ ընդդիմադիր, ինչ ընդդիմություն, ինչ երիակ, ես ինքս չեմ հասկանում, ես իմ համար անհասկանալին նաեւ ոչ միայն Գագիկ Ծառուկյանն, այլ Լևոն Դերբեդրոսյանը, որովհետեւ իրեն եւս շատ մոտիկից ճանաչելով, իմ համար անհասկանալի է, որ Լևոն Դերբեդրոսյանը մարդի մեկի արյան մեծ ցերկերը թաթաղած մարդկանց հետ կարողացավ ինչ որ սիլիբիլի անել, դրանն հենց սիլիբիլի է, ուրիշ ոչ մի բան, ինչ այդպես երկխոսություն չգիտեմ, ինչ ես չեմ հասկանում, հա, այդտենց Գագիկ Ծառուկյանի անմիջական շրջապատի Տիկնազորի եւ մնացածը բոլորը մարդի մեկի արյան մեջ իրենք իրենց ցերկը թաթախել են, հա, իրենք զենքեր եւ համասկեստ են ստացել, դրա մասին գա լուսանգարանված, ուրեմն նյութ, բոլոր այդ մարդկանց անունները մարդի մեկի հանձնաժողովը մեկ-մեկ ասել է, եւ իմ համար անհասկանալի Լևոն Դերբեդրոսյանը ինչպես է նայում իր աչքերին, եւ ինքը նայում Լևոն Դերբեդրոսյանի աչքերին այդ հանդիպումների ժամանակ, որ միադալ ընտիմատիր են խաղում, ուստի այս ամբողջը անհետացության բան է, այսպես ասած, ցուցադրում, դա գալիս է դրանից, որ Հայաստանում չի գա քաղաքական թաշտ, քաղաքականությամբ զբաղվող մարդիկ չի գան, եւ թաշտը դրա համար չի ծավալում, միա այդ պարկավաճ Հայաստանի մարդկանց նայեք, էլի ինչքան կարիերիստ, հա, այսպես որևէ քաղաքարին չտավանող մարդ կա հավաքվել, էլի միա կոնգլոմերատ անհասկանալի իմ համար, հա, այսքան ինչ զարգացում ունենա, ոչ մի զարգացում չի ունենա, իրեն այսինքն դեղը տրին եւ որևէ բան, պարկավաճ Հայաստանը որ փուճի է, ասեցի մի հատ ասեղով ծագվեց, ես ասելի որ առաջին օրը 10-15 հոգի գլկեն լուսակցությունը, միան մի քանի հոգով բավարարվեցին, որովհետեւ այդտեղ չի կա կապար, այդ լքողներին երկուսին եւս անցամբ եմ ճանաչում, արդեն անազգանը քրելու ընտունակ չող մարտիկ էին դրանք, եւ հիմա լկեցին այդ լուսակցությունը, իրենց համար ի՞նչ տարբերություն այստեղ կամ այդտեղ, իրենց ասում են իրենք ալ դնում են, այսքան բան, որևէ զարգացում չի ունենա, ամեն ինչ կշարունակի այդպես։